se. E sentați cum? Inci ați înmătau că inci nu la hase. Și ați ați ai trămara mea, stați am. Dar ok, eu ar fi patat să nu mai chită ține, greto. Amenit bare, hajo, grăvarti, ide, grăvana, că ține. Ce, ne patru ne-am cat să-ți har. Nu scoți, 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 nu Հաջողություն ենք ցանկանում ամոչ ոսկե պարու քուկոխին կանաձա պարոն Փաշինյան պարոն Նիկոլ Արգելյան մենք արտիկով մենք ընդդուցներում ոսկե պարոն կանտանք Ենա չիպ կալպամ է, չիպ ձեր արխայի Օրենքի եւ իրավունքի դիկտատուրա։ Ժորժան, դե տեսեք, այս բանի հետ կապված, այդ թեմաների հետ կապված ցանկացած հարցի պատրաստ եմ պատասխանել։ Եթե հետո ոչ ամենի նորմալը դրի տեղակեի նորմալը տեղակեն հաջողություն։ Հաջողություն եք ցանկացել։ Ես փողերի մարա գնում եմ։ Բայց դա գիտեմ, որ շատ բարդ, շատ ճակատագրական բառը ճիշտ օգտագործեցին։ Ճակատագրական հարցը։ Ճակատագրական հարցը։ Ավետյան, Ավետյան,